Բարև հայեր ջան, այսօր մենք անում ենք հերթական տեխնոբլոգը, այս անգամ մի քիչ ցենց ավելի խոսակցական լեզվով ցույց կտամ, թե ինչ եմ ստացել mtech-ից ու FSP բրենդից, սա բլոկ պիտանյայա, FSP Hydro GSM Lite Pro, 650 վատանոց, 80 plus gold է, այսինքն ինքը բավականին որակով է, այսինքն լինում են բլոկ պիտանյաներ, որոնք էլի գրած է 650 վատ, օրինակ հենց իմը, որ հենց հիմա դրած է, էլի 650 է, բայց ինքը չունի այն որակը, հազիվ է ձգում այս ամեն ինչը, ինչ որ տեսնում եք, իմ համակարգչին հազիվ է ձգում, դաժե ձեներ է գալի մեջից, այդ իր կոնդենսատորներից, բանից, ձեներ է գալիս, այսինքն չի ձգում ինքը, որովհետև սովորական 650 է, այսինքն մինչև վերջ թոթալ 650 չի մաքուր, էլի, ինքը իրականում երևի մի 550 է մոտավոր, իսկ ես gold է 80 plus gold, այսինքն 91%, եթե չեմ սխալվում, 91% էֆեկտիվություն ունի, այսինքն այդ 650 վատը 91% եւ ավելի ինքը ապահովում է ու շատ որակով, այսինքն սա իմ համակարգչին լրիվ կբավարարի դաժե ռազգոն անելու համար պրոցեսորը։ FSP բրենդը բավականին հին բրենդ է, ժողովուրդ ջան, այս բրենդը շատ շուտվանեց արտադրում է բլոկ պիտանյաներ, բավականին որակով արդեն 10 տարուց հաստատ ավել արտադրվում է այս ամեն ինչը, եթե ոչ ավել, ստեղ մենք ունենք ուրեմն կիսա մոդուլյարը ասեմ թե որն է, երբ որ այս շնուրները առանձին է լինում, երբ որ բլոկ պիտանյայից միացնում ես ու որտեղ որ պետք է, որ սնուցվի, տանում ես դեպի այդ կողմ, էլի, այսինքն բաներ կա, որ կարող է պետք չի, իզուր տեղը տեղ չզբաղացնի, դրա համար մոդուլյար է լինում, այս մերը կիսա մոդուլյար, այսինքն բաներ կա, որ հենց մի անգամ ես դուրս է գալիս բլոկ պիտանյայից, հեսա, իսկ ես մնացած մոդուլայինը առանձին, դրա համար կոչվում է կիսա մոդուլյար, տուփի մեջ ունենք իր թուղթը, Hydro GSM Pro Series, ստեղ բացատրում է ամեն ինչ իր մասին, ընդեղ ոնց պետք է միացվի, ինչ պետք է արվի, ստեղ ունի նաև իր շուրուպները, բոլտերը, ստեղ արդեն հանել եմ, հեսա արդեն մեր բլոկ պիտանյան, FSP Hydro GSM Lite Pro, հեսա ստեղ տեսնում ենք իր բոլոր պարամետրերը, թե ինքը ոնց է աշխատում ու այդ 650 վատը ոնց է ապահովում, իր հովացումը կատարվում է 120 մմ-անոց քուլերով, որը ունի silent regime, այսինքն բավականին ցածր է, ինչ որ բարձր ձայներ չի հանում, ու ամենակարևորը FSP-ին տալիս է 7 տարվա երաշխիք, այսինքն այս ընկերությունը բավականին վստահ է իր ուժերի վրա, ոնց նշեցի արդեն տասնամյակներով արտադրում է բլոկ պիտանյաներ ու այնքան վստահ է իր արտադրանքի վրա, որ տալիս է 7 տարվա երաշխիք, այսինքն դուք կարող եք դնեք ու մոռանաք 7 տարի ես գարանտիայով կաշխատի այդ ամեն ինչը, հիմա ես կտեղադրեմ կոմպի մեջ, արդեն կմիացնեմ, ընդեղ արդեն կփորձեմ ռազգոնանեմ սթրիմների ընթացքում, ձեզ կասեմ թե ինչպես ստացվեց ռազգոնը, ես միանշանակ իմինից նույն 650 վատն է, բայց ես 80 plus gold է ոնց նշեցի, հաստատ ավելի որակով է, մի անգամ էլ շնորհակալություն mtech-ին ու FSP բրենդին այս նվերի համար, հիմա տեղադրեմ համակարգչի մեջ, միացնեմ իրար հետ, նայենք ամեն ինչ նորմալ աշխատում է ու վերջացնենք մեր տեխնոբլոգը։ A few moments later. Սո ժողովուրդ ջան, տեղադրի վերջացի, կոմպը մի անգամից միացավ, ամենաառաջի բանը որ նկատելի է, ասենց դուք չեք նկատի, որ ձայնը լրիվ կորավ, իմ հին այդ Coba-ն որ կար, արդեն ձայներ էր սկսել հանել, որտեվ ինքը ասենց իսկական 650 վատ չէր, իսկ ես իսկական 80 plus gold-ն է, ես արդեն երևի այսօրվա ընթացքում ռազգոն կանեմ արդեն հազիվ, ես ունեմ ջրային հովացում, որը լրիվ կապահովի իմ ռազգոնը ու կարանամ խաղերը ավելի շատ FPS-ով խաղամ, սնուցման բլոկը արդեն թույլ է տալիս այդ ռազգոնանեմ, այսինքն վստահ եմ, այդ գարանտիա է տալի մեզ FSP գրուպը, որ
7 տարի իրան ոչ մի բան չի լինի, իսկ 650 վատը իմ սիստեմի համար լրիվ հերիք է, հլը մի բան էլ մի քիչ ավել են, ամանավանդ, որ ինքը իսկական այդ 80 պլուս գոլդն է։ Մի անգամ շնորհակալություն MTech խանութսրահին, օգտագործեք իմ պրոմոկոդը SH2022, 5% զեղչ ունեք իմ կողմից ցանկացած ապրանքի վրա, օրինակ չգիտեմ, 1 միլիոն դրամանոց նոթբուք եթե առնեք, 50,000 դրամ մենակ իմ կողմից զեղչ կստանաք։ Դե համար ակտիվ եղեք, օգտագործեք այդ պրոմոկոդերը, ձեր կարծիքները գրեք կոմենտներում, մերսի FSP գրուպին նվերի համար, խաղերը արդեն ավելի բարձր FPS-ով կխաղանք, FB-ի ռազգոնի շնորհիվ, մերսի շատ, իսկ MTech խանութսրահի լինքը կլինի ապիսանյայում, մտեք, օգտվեք շատ որակով ամեն ինչ, մեր հիմնական գործընկերն է ալիքի, օգտվեք անպայման։ Այս անգամ սենց ֆորմատով որոշեցի վիդեոն անեմ, սենց խոսակցական բանով, շատ չխորացա ինչ-որ կոնկրետ այնտեղ մանրամասների, իր կանդենսատորների բանի հետ կապված, որտեվ շատերը ինձ թվում է չեքել հասկանում, բայց ես ձեզ բոլոր ով էլ հասկանում է պարամետրերը ցուցադրել եմ, կարաք նայեք։ Այսքանը հաջողություն։